Slavi arana der ce ciunați. Ce ciunană ca ni der spanul la pată să am și tăi. Câta? Te gâtnec? Câta? Gâtnec pe aici. Gâtnevață. Ova. Մեկ նոր անծանոթ է իմ ձեռքի ուժին ու մտքի դաժանությունը։ Անուն է դուր։ Մենք դրան կգցենք շների բերանը։ Ինքն իմ փայնը։ Դուք բոլորդ նստեք հանգիստ ձեր տեղը։ Բայց իմանանք ինչ թեմա է ու ինչի համար են Սլավին վերացրել։ Վրեժը, պատերազմի սկիզբը, թե անձնական հաշիվները։ Պատերազմի սկիզբը։ Սլավի մահը քայլեր ուղղվածին դեմ։ Լև, եթե ինչ-որ մեկը թեմա ունի քո հետ, ուրեմն էդ իմ մեր թեման էլ է։ Տեսեք, ընտրեք, ինձ պետք էր, որ դուք իմանայիք ու իմացեք։ Անունը չիմացանք, Լև։ Ինք ինչ-որ մեկը չի։ Լուրջ կշիռ ունեցող մարդը ու մեծ ծրագրեր ունի։ Ես նույնիսկ սպասում եմ, որ ձեզնից մեկը, կամ գուցե մի քանիսը հայտնվեն հենց նրա կողքին, երբ ես պատերազմ սկսեմ։ Ես չեմ զարմանա ու մեզնից հաստատ ոչ ոք չի կարող ասել, թե իր շահը որտեղ կսկսվի։ Ու որ խաչմերուկում մենք կբաժանվենք իրարից։ Բայց ուզում եմ բոլորդ էլ իմանաք։ Ես թափելու եմ են մարդու արյունը, ով թափեց Սլավի արյունը։